Tara. Ay, Tara. Դու դպրոց գնում ես? Դեռ ոչ, ինչ է որ. Բայց ուզում ես? Չէ. Ես ուզում եմ որսորդ դառնալ, իսկ դրա համար դպրոցում սովորելը պարտադիր չէ. Որսորդ? Իսկ կենթանիների մասին ինչ գիտես, ընդհանրապես որ կենթանուն ես ճանաչում? Դե շանը, փղին. Հա, շատ չէ, նույնիսկ որսորդի համար. Եվ գազանիկներին չես խղճում? Դե չգիտեմ. Հայրիկիդ հարցրու, նա աշխատանքի է. Դե հարցրու պապիկիդ. Իսկ դու նապաստակ ես? Հեյ, նապաստակ! Ահա, նապաստակին էլ գիտեմ. Հարցնում ես, ինչպես եղավ, որ որսոր դարձա։ Դե ինչ լսիր։ Երբ ես մոտավորապես քո տարիքին էի, արդեն գիտեի, որ իմ շուրջը ոչ միայն մարդիկ են ապրում։ Մայրս, հայրս, հարևանները, այլև կենդանիները, թռչունները, նույնիսկ ակվարիումի միջի ձկները։ Ահա, իմ տեսած առաջին կենդանին է։ Ինձ թվում էր, որ ձիուկը իսկական է։ Ես խոսում էի նրա հետ, նույնիսկ շաքար էի տալիս։ Այդպես ես իմացա, որ երկրի վրա այսպիսի կենդանի կա, ձի։ Իսկ այստեղ ապրում էր Գոշ անունով թութակը։ Գոշա։ Նա իմ կյանքի առաջին թռչունն էր։ Եվ իհարկե պատուհանագոգի ճնճղուկները։ Իսկ ակվարիումում ձկներ էին լողում։ Երբ փոքր էի, հավատում էի, որ ոսկե ձկնիկը կկատարի իմ բոլոր ցանկությունները։ Ես նրանից մերդ գնդակ էի խնդրում, մերդ ձիուկ։ Իսկ առավոտյան, երբ արթնանում էի, նվերներն ինձ էին սպասում։ Միայն տարիներ անց եմ հասկացել, որ դրանք մայրս ու հայրս են բերել։
Իսկ ես կարծում էի ձկնիկը։ Այս ձիուկն ինձ հիշեցնում է այդ օրերը։ Բայց շատ տարիներ են անցել, և հիմա ակվարիումը դատարկ է։ Բակում հենց դրա նման մի շուն էր վազվզում։ Ամբողջ բակով սիրում էինք նրան, գերակրում էինք։ Ինձ թվում է, բակի շունը խելացի արարած է և շատ բարի զգայուն ընկեր է։ Իսկ այն ծառի տակ մի ոզնի է ապրում, մենք նրա համար տնակ ենք սարքել։ Մենք մեր ոզնուն խնձորներ էինք տալիս։ Մի խնձորն ուտում էր, մյուսը դնում էր մեջքի փշերի վրա ուտանում։ Մեր տան կողքի այգում սկյուռիկներ կային։ Հիմա էլ կան, ես հաճախ եմ տեսնում։ Թութակն աշխարհի ամենագեղեցիկ թռչուններից մեկն է։ Մարդիկ թութակ էին որսում, որ նրա փետուրներով իրենց համար զարդարանք պատրաստեին, չմբռնելով, որ դա երկար չի տևի։ Եվ երկրի երեսին ոչ մի թութակ չի մնա։ Բարեբախտաբար այդ զարդարանքները մոդայից դուրս եկան, և հուսով եմ այլևս չեն կիրարվի։ Ես նաև մի կրյա ունեի։ Կրյա? Նա, չմոռանամ ասել, սրանցով ես ճանաչեցի փղերին։ Եվ հետո շատ զարմացա, երբ պարզվեց, նրանք մկան չափ չեն, ինչպես սրանք, այլ մի հարկանի տան չափ։ Իդեպ, գիտես, փիղն ավելի շատումից է վախենում, պստլիկ մկնիկից։ Մկնիկը հեշտությամբ կարող է մտնել վիթխարի փղի կնչիթի մեջ և խուտուտով լացացնել նրան։ Անգամ վագրերն են վախենում փիղը սկայից, իսկ ինքը լեղապատար փախչում է պստլիկ մկնիկից։ Մանկությանս օրերին ինձ հեքիաթներ էին պատմում։ Հեքիաթներում գայլը միշտ չար էր ու ագահ, որ միայն երազում էր ուտել երեք խոզուկներին։ Այդ հեքիաթը կպատմես? Իհարկե, այո։ Լինում են, չեն լինում երեք խոզուկ եղբայրներ. Նուֆ-նուֆը, նիֆ-նիֆը և նաֆ-նաֆը։ Մի օր նավ-նավն առաջարկում է տուն կառուցել, անձրևից ու արևից պաշտպանվելու համար։ Է, ասում է նոֆ-նոֆը, ես իմ սեփական տունը կկառուցեմ, ծղոտից, դա թեթև ու արմար կլինի։ Բայց հեշտությամբ էլ կքանդվի, ասում է նավ-նավը, հետո ինչ, պատասխանում է նոֆ-նոֆը, բայց չէ որ կառուցելը հեշտ է, իսկ ես ցախով կկառուցեմ, ասում է նիֆ-նիֆը, երևի ցախով կառուցելն ավելի դժվար կլինի, քան ծղոտով։ Փոխարենը ավելի ամուր կլինի։ Նավ-նավը չի համաձայնվում, ցախով իհարկե ավելի ամուր կլինի, բայց ոչ այնքան, քարով է պետք կառուցել, և ամպրոպին կդիմանա և գայլից կպաշտպանի։ Դե լավ, պատասխանում են եղբայրները, քարով տուն կառուցելն այնքան դժվար կլինի, ավելի լավ է ծղոտով կառուցել կամ ցախով, կարևորը որ պատերը կանգուն լինեն։ Իկայլից մենք չենք վախենում։
Եվ խոզուկները սկսում են կառուցել։ Նուվ-նուվը ծղոտ է տուն է կառուցում, խոտով ծածկում, 10 րոպեում։ Նիվ-նիվի կառուցելն ավելի երկար է տևում, մոտ 1 ժամ։ Իսկ նավ-նավը մի ամբողջ օր կառուցում է, երեկոյան ավարտում։ Պատերը շարում է աղյուսով, կաղնու փայտից դուր է դնում, կտուրը ծածկում, նույնիսկ բուխարի է շարում, չէ որ ամառը երկար չի տևում, և խոզուկներն ապրում են իրենց տներում, և իսկապես պաշտպանվում են արևից և անձրևից, բայց մի անգամ, երբ խոզուկները հանգստանում էին ամեն մեկն իր տանը, որտեղից որտեղ հայտնվում է գորշ գայլը։ Այսպես խելացի խոզուկը պատժում է չար գայլին։ Եվ այդ օրվանից խոզուկները միասին հաշտ ու համերաշխ ապրում են քարե տնակում։ Ինձ պատմում էին նաև կարմիր գլխարկի հեքիաթը։ Այնտեղ էլ չար գայլը խժռում է տատիկին, իսկ հետո կարմիր գլխարկին։ Բայց ժամանակին վրա են հասնում որսորդները և սպանում են գայլին։ Իսկ նրա փորից դուրս են գալիս տատիկն ու կարմիր գլխարկը։ Հենց այդ ժամանակ էլ ուզեցի որսորդ դառնալ։ Մտածում էի կսպանեմ դաժան գիշատիչներին, գայլերին, վագրերին, առյուծներին, իսկ ծովում շնաձկներին։ Երբ մեծացա, հրացան գնեցի և գնացի որսի։ Ես հասկացա,
որ չեմ կարող սպանել կենթանիներին, նույնիսկ գիշատիչներին։ Հասկացա, որ անգութ գազան իր ձակերի հետ քնքուշ ու բարի է, խաղում է նրանց հետ, հոգտանում նրանց մասին։ Հասկացա, որ գիշատիչը որս է անում ոչ այն պատճառով, որ սպանել է սիրում, այլ որպեսզի ձակերին կերակրի և ինքը սնվի։ Բնությունն է նրան այդպիսին ստեղծել։ Ոցն անգամ քեզ չի կծի, եթե նրան վնաս չպատճառես։ Իհարկե հնարավոր է նաև նրան չտեսնես, պատահմամբ տրորես նրա պոչը, իսկ նրան թվա, որ դիպմամբ ես արել։ Այդպես էլ է լինում, դրա համար էլ պետք է շատ զգույշ և ուշադիր լինես։ Եվ այսպես կենթանիների վրա կրակել չկարողացա, բայց ինձ շատ էր հետաքրքրում, թե նրանք ազատության մեջ ոնց են ապրում, և որոշեցի լուսանկարել նրանց։ Այդպիսով ես ֆոտովորսորդ դարձա։ Ահա, տես ինչ գազաններ ու թռչուններ եմ լուսանկարել։ Այո, իսկ դու գիտես, որ այս սարսափելի գազանը, վարազը, այն երեք խոզուկների ցեղակիցն է։ Չէ՞ որ խոզուկները հենց փոքր խոզերն են։ Իսկ մի ժամանակ խոզը վայր է եղել, ապրել է անտառներում, երկար ժանիքներ ու խիտ մազածածկ է ունեցել։ Հնադարյան մարդիկ շատ վայրի կենթանիների են ընտելացրել, և հավանական է սկզբում ընտելացել են գայլն ու վարազը։ Շուտով մարդու ընտանիքը շրջապատվել է նոր բարեկամներով, ընտանի կենթանիներով, ձիերով, ոչխարներով, այծերով, կովը կաթ է տվել մարդկանց։ Դու կաթ սիրում ես, չէ՞։ Ոչխարները, այծերը, ուղտերը բուրդ են տվել տաք հագուստի համար, մինչև հիմա էլ մենք շարունակում ենք ոչխարի ուղտի և այծի բրդից գեստներ հագնել։ Մենք հաճույքով կաթ ենք խմում, պանիր ենք ուտում, որը նույնպես կաթից են ստանում։ Մենք առաջվա նման արշավում ենք ձիերով, ուղտերով ճամփորդում։ Երբեմնի չար ու դաժան գայլը մտերմացել է մարդու հետ, սկսել է բնակավայրը պահպանել գիշատիչ կենթանիներից, իսկ երախտապարտ մարդը գայլին կերակրել է, նրա հետ կիսել է ոչ միայն ուտելիքը, այլև ջերմությունը, և աստիճանաբար գայլն ընտելացել է այդ կյանքին, ընտելացել մարդուն, նույնիսկ իր ձակերն է վստահել նրան։ Շատ տարիներ են անցել, և գայլը փոխակերպվել է շան, հավատարիմ, բարի, տիրոջ հանդեպ սիրալիր կենթանու, բայց նաև գայլի նման կարող է հարձակվել տիրոջը պաշտպանելու համար։ Այսօր շների շատ ցեղատեսակներից դժվար է կռահել, որ նրանց հեռավոր նախնին գայլն է, բայց շան և մարդու բարեկամությունը շարունակվում է, և շունը դեռևս պահպանում է նրա կացարանը։ Իսկ կատվի մասին ինչ կպատմես։ Օօ, ընտանի կենթանիներից ամենահետաքրքիրը կատուն է։
փոքրիկ ջերմաշունչ գազանիկը սերվել է վայրի գիշատիչ կատուներից։ Նրա մերձակաց հեղակիցներից են ընձառյուծն ու վագրը, առյուծն ու լուսանը, կատվառյուծը, վագրակատուն, հովազը։ Ինքը տես, կատուն ինչքան նման է իր ցեղակիցներին։ Միայն թե ցեղակիցները ճնճղուկներ չեն որսում։ Ոչ միայն կատուն, գրիաներն էլ, նրանց մեջ ոչ բոլորն են այդքան փոքր ու ընտանի։ Ծովային հսկա գրիաներ կան։ Գիշատիչ գրիաներ էլ, նրանք մեծ ձկներ են որսում և նույնիսկ կարող են կծելով ցավ պատճառել։ Ահա մայր արջը, որն ուզում էր հարձակվել ինձ վրա։ Նրան թվաց, թե ես ուզում եմ նեղացնել փոքր արջուկներին։ Իսկ մայր արջը արջուկներին պաշտպանելիս ագրեսիվ է դառնում։ Բայց ես ընդամենը լուսանկարում էի։ Ճանալով չանհանգստացնել արջի ընտանիքը, ես ընկրկեցի և զգուշությամբ հեռացա բացատից։ Ինչ ահռելի գազան է։ Օօ, իսկ սպիտակ արջն ավելի մեծ է։ Եթե սպիտակ արջը կանգնի հետևի թաթերի վրա, մեր առաստաղից ավելի բարձր կլինի։ Նա լինում է հյուսիսի սառույցներում, փոքեր ու ծովաշներ է որսում։ Բայց շատ հազվադեպ է որսում ծովափղերին։ Նրանք էլ ոչ պակաս մեծ գազաններ են։ Առավելևս շատ հաստ ու ամուր մորթի ունեն։ Եվ ահա այսպիսի ժանիքներ։ Քանի որ խոսքը գնաց հյուսիսի կենդանիների մասին, նայիր այս լուսանկարը։ Սա հյուսիսային եղջերուն է, շատ ուժեղ ու դիմացկուն կենդանի է։ Նա կատ, միս է տալիս հյուսիսում ապրող մարդկանց։ Մարդիկ եղջերուի մորթուց իրենց համար զգեստ են կարում։ Եղջերուն նաև տեղական փոխադրամիջոց է։ Նրան լծում են սահնակներին, ինչպես մենք ձիերն ենք լծում։ Բայց այնտեղ, հյուսիսում, կհանդիպես նաև շների լծվածքի։ Սա խելացի լայկաներին լծված սահնակն է։ Հյուսիսում այնքան պինգվին կա, որքան մեզ մոտ ճնճղուկներ։ Հիշում ես, կենդանաբանական այգում մենք տեսել ենք եղջերուներին։ Պապ, իսկ գազաններին ինչու են պահում գազանանոցում։ Նախ և առաջ, որ երեխաները կարողանան տեսնել նրանց։ Երկրորդ, այգում գիտնականները հետևում են կենդանիներին, որպեսզի իմանան, թե ինչպես օգնեն մշտապես ազատության մեջ ապրող նրանց ցեղակիցներին։ Օգնեն։ Իհարկե, ուսումնասիրում են նրանց սովորույթները, հիվանդությունները։ Իսկ երրորդ։ Երրորդը, որ կենդանաբանական այգում գազանները սովորաբար ավելի երկար են ապրում, քան իրենց ազատ ցեղակիցները։ Նրանց խնամում են, կերակրում, բուժում։
բայց ազատությունը մնում է ազատություն։ Օրինակ, էլի կենթանաբանական այգիներում մարդիկ աշխատում են ամեն ինչ անել, որպեսզի կենթանիները հնարավորինս լավ զգան իրենց։ Ես կապիկներին եմ հիշում, մեծ ու փոքր, այնքան ծիծաղելի էին։ Բայց ամենամեծը գորիլլան էր, այնքան խոշոր էր, այն նա բոլորովին ծիծաղելի չէր։ Ահա եւ ռնգեղջյուրը։ Ռնգեղջյուր, որովհետեւ եղջյուրը քթի վրա է։ Այո։ Իսկ զեբրա, որովհետև շերտավոր է։ Կատակում եմ։ Պապ, նայիր, կենգուրու է։ Ես գիտեմ, նրա փորի վրա պարկ կա, իսկ պարկի մեջ ձագն է, և հետո նրանք լավ են թռչկոտում։ Նրանց ետևի թաթերը շատ ամուր են, դրանցով նույնիսկ կռվում են։ Տես, տես, կռվում են, բռնցքամարտիկի նման։ Ընդհանրապես կենգուրուներն ապրում են Ավստրալիայում, նրանք այնտեղ շատ շատ են։ Եվ բոլորը թռչկոտում ու կռվում են։ Դե ոչ միշտ են կռվում, իսկ թռչկոտել, այո, թռչկոտում են, թռնում։ Իսկ… Ոչ, ոչ, Ավստրալիայում չեմ եղել, դժբախտաբար։ Դժբախտաբար… Օհո, հաշտվեցին։ Լավ էլ արեցին։ Դու արհյուծներին ես լուսանկարել։ Վագրերին էլ։ Վագրերին հանդիպել եմ Հնդկաստանում, առյուծներին Աֆրիկայում։ Եվ չես վախեցել։ Դե ես արդեն ասացի, շատ զգույշ է պետք լինել։ Անշուշտ գիշատիչ գազանները չեն կարծում, որ դու իրենց նախաճաշի համար պատրաստված բուտերբրոդ ես, ընդհանրապես նրանք ուրիշ կեր ունեն և նրանց բավարարում է, բայց նրանք քեզ թշնամու տեղ կդնեն, որը սպառնում է իրենց ձագերին։ Այդ ժամանակ գազանը կսկսի քեզ հետ կռվել, դու կուզենայիր մենամարտել առյուծի հետ։ Ես… Չէ… Բնական է, այնպես որ գազաններին պետք է լուսանկարել թաքստոցից, աննկատ, թաքնվել թփերի մեջ կամ ծառի, քարի ետևում, վարգույնի շորեր չպետք է հագնես, որպեսզի չտարբերվես տերևների կամ խոտերի երանգից, և ավելի լավ է լինես այն կողմում, ուր քամին է փչում։ Այդ դեպքում քո հոտը քամին կտանի և գազանն այն չի զգա։ Իսկ եթե զգա։ Կա լուսանկարի։ Ընդհանուր առմամբ վտանգավոր է ոչ միայն ընտանիքի պաշտպանող գիշատիչը, բարի խաղաղ պիղը ավտոմեքենա չի ուտում, բայց եթե նրան շատ մոտենաս, կհարցակվի նրա վրա, կփորձի ժանիքներով խոցել մեքենան։ Փոքրիկ թռչունն անգամ քաջաբար կհարցակվի օձի կամ կզաքիսի վրա, եթե նրանք մոտենան ձագերին։ Thank you.
Իսկ ինչու դինոզավրերի լուսանկարներ չունես? Դե արդեն միլիոնավոր տարիներ դինոզավրեր չկան։ Ոչ ոք չգիտե ինչու են ոչնչացել, բայց այսօր հայտնաբերվում են նրանց կմախքները միայն։ Եվ թե ինչպիսին է եղել աշխարը, երբ նրանք թափառում են երկրի վրա, կարող ենք միայն գուշակել։ Պատկերացնենք, որ մենք դինոզավրերի ժամանակաշրջանում ենք։ Միլիոնավոր տարիներ առաջ երկրի վրա ոչ մարդ է եղել, ոչ էլ մեզ ծանոթ կենդանիների ու թռչունների մեծ մասը։ Ուրեմն մարդիկ չեն եղել։ Ոչ, եւ փառք Աստծո, գիշատիշ դինոզավրերը միանգամից բոլորին կխժռեին։ Այդ դեպքում ինչ են կերել։ Դե մի մասը խոտ է կերել, ծառերի տերևներ, ինչպես այսօր խոտով սնվում են ոչխարները, եղջերուները, ձիերը եւ զեբրերը։ Այդ կենդանիներին անվանում են խոտակերներ, խոտ են ուտում։ Խոտակեր են եղել նաև որոշ դինոզավրեր, իսկ գիշատիչներ այսօրվանների նման կերել են խոտակերներին և նույնիսկ մանր գիշատիչներին։ Այդ հրեշները մեծամասամբ ոչնչացել են, բայց որոշները աստիճանաբար փոխվել, դարձել են այն կենդանիները, որոնց մենք այսօր տեսնում ենք։ Իդեպ, նայիր, ահա եւ խոտակեր դինոզավրը։ Ինչ երկար պարանոց ունի։ Հիշիրում է նման ընձուխտին։ Ճիշտ է, և ընձուխտին, և նրա նախապապին խոտակեր դինոզավրին երկար պարանոցն անհրաժեշտ է, որպեսզի դունչը հասնի ոչ միայն պոտքերի տակի խոտին, այլև բարձր ծառերի տերևներին։ Մեծամողեսները։ Այո, մեծամողեսներ են։ Իդեպ, նրանց ցեղակիցներն այսօր էլ ապրում են երկրի վրա։ Օծերը, մողեսները, վարանները, կոկորդիլոսները։ Հնարավոր է դինոզավրերը միանգամից չեն ոչնչացել, այլ աստիճանաբար, և նրանցից մի մասին առաջին մարդիկ միգուցե տեսել են, դրա համար էլ առ այսօր հավատում են հրեշների գոյությանը։ Մարդիկ առասպելներ ու հեքիաթներ են հորինել նրանց մասին։ Ինքդ նայիր, տեսնում ես ինչքան նման են հրեշների։ Իսկ փղերը հրեշներ եղե՞լ են։ Փղերը։ Դե իհարկե, նրանց նախկին ցեղակիցները դինոզավրեր են եղել, բայց հետո փոխակերպվել են ժամանակակից փղերին շատ նման կենդանու։ Նրանք մամոնտներն էին։ Նրանց մարմինը ծածկված է եղել խիտ բրդով, իսկ գիշատիչներից պաշտպանվել են հսկա ժանիքներով։ Այ։ Մի վախենա, նա քեզ վնաս չի տա։ Չէ՞ որ մենք երևակայական աշխարհում ենք։ Իսկ նա այդ մասին գիտի։ Ինչ լավ է, որ փոքր ժամանակ դու դինոզավր չես պահել։
Դե, գնալու ժամանակն է։ Ակվարիումի մեջ էլ իր որսանում։ Իսկ դա ինչպես ես պատկերացնում։ Այսպես։ Թե այսպես։ Ոչ, բայց ծով մտնում էի, և այնտեղ հետևում էի լողացող ձկներին, ծովարեշներին, դելֆիններին ու կետերին։ Ծովը շատ հետաքրքիր աշխարհ է, բայց նաև վտանգավոր։ Ճիշտ է, եթե զգույշ և ուշադիր լինես, ոչ մի վատ բան չի պատահի։ Շնաձուկը կլողա իր գործերով, նա քեզ հետ գործ չունի, եթե նրան չմոտենաս ձեռքովոտ չթափահարես։ Ծովահրեժը կեր է հայթայթում, իսկ դու նրա կերը չես, ուստի նրան բոլորով ինչ ես հետաքրքրում։ Ծովահրեժը ութ ոտնուկն է։ Այո, երբեմն նրան այդպես են ասում։ Իսկ ինչու ութ ոտնուկ։ Որևէ բան չի հուշում, ութ ոտնուկ։ Ութ ոտնուկ, ութ ոտանի։ Ճիշտ է, ութը ութն է։ Հնում այդպես են ասել, իսկ ոտնուկ այդպես են անվանում ծովահրեշի շոշապուկները։ Ութ ոտնանի։ Գիտես, ութ ոտնանի ծովահրեշը ոնց է պաշտպանվում ավելի ուժեղ գիշատիչներից, նա մի յուրահատուկ հեղուկ է բաց թողնում, թանաքի նման, և այդ ամպով վախեցնում է թշնամուն, իսկ ինքը հենց դրա մեջ է թաքնվում։ Նայիր, դելֆինները։ Այո, դելֆիններ են, մարդիկ դելֆինների հետ մտերմանում են, տարբեր հնարքներ են սովորեցնում նրանց, իսկ դելֆինները ծովում հաճախ փրկում են մարդկանց, նրանք ուժասպառ լողորդին օգնում են ծովափ հասնել։ Գետը շոգենավի մեծության է, հնում մարդիկ գտնում էին, որ գետերը կարող են ողջ նավը նավաստիների հետ կուլ տալ։ Մարդիկ գետերից վախեցել են։ Իրականում գետը երկրի ամենաբարի կենդանիներից մեկն է։ Եվ սնվում է ոչ թե նավերով, նույնիսկ ոչ թե ձկներով, այլ այսպիսի մանր խեց գետնիկներով, պլանկտոնով։ Նա ներծծում է ջուրը պլանկտոնի հետ, ջուրը շատրվանի պես դուրս է մղում մեջքի անցքից, բայց արդեն առանց պլանկտոնի։ Շնաձուկն էլ այսքան մեծ է։ Նայիր, գետը, շնաձուկը, կոկորդիլոսը։ Կոկորդիլոսն էլ փոքր գազան չէ, նրա երկարությունը հասնում է մինչև 8.5 մետրի, որքան այս պատից մինչև հարևան սենյակի բազկաթոռն է։ Իսկ անակոնդա օձն ավելի երկար է։ Անակոնդայի և կոկորդիլոսի աչքերին ավելի լավ է չերևալ։ Այն նրանք հեշտությամբ կարող են կուլ տալ մարդուն։ Բայց նրանք երբեք իմ ակվարիումում չեն ապրել։ Դե լավ, այսօր բավական է։
Ողջույն։ Դպրոցում պարապմունքները երբ են սկսվում։